Հոնը պարունակում է մեծ քանակությամբ գլյուկոզա, ֆրուկտոզա, օրգանական թթուներ, եթերայուղ, վիտամին C և P. Հոնը լավ բուժամիջոց է աղեստամուքսային հիվանդությունների ժամանակ, եթե իհարկե պարբերաբար օգտագործեք օրական մոտ 1 թեյի բաժակի չափով։ Հոնը նաև բուժում է սակավարյունությունը և վերականգնում օրգանիզմի խաթարված նյութափոխանակությունը։ Հոնով թեյը ամրացնում է միզապարկի մկանները։ Բոլորին է հայտնի, որ մրսածության դեպքում օգնում է հոնի մուրաբան, դա ճիշտ է։ Հոնի թարմ պտուղներն օգտագործում են անգինայի, գրիպի, ռախիտի դեպքում։ Հոնի պտուղներն ու հյութը խորուրդ չի տրվում օգտագործել գրգռված նյարդերի դեպքում ու քնից առաջ, քանի որ այն կարող է խանգարել քունը։ Սառնարանում հոնն իր թարմությունը պահպանում է 10 օր, իսկ սառցարանում մինչև 1 տարի։ Սխալ է կարծիքը, թե հոնի տերևի եփուկը վերացնում է սրտխառնոցը կամ թե հոնը մաքրում է օդը վնասակար մանրէներից և միջատներից։ Մի հավատացեք, դա միֆ է։ Եվ հիշեք, բնությունը կարող է հրաշքներ գործել, բայց այդ հրաշքներից պետք է օգտվել բժշկի խորհրդով. Thank you.